Տեր, այդ հարվածները, որ դու ստացար, այդ մեխերը, Տեր, որ ծակեցին քո ձեռքերը և ոտքերը, մարդկանց դավաճանությունը, Տեր, որ ծակեց քո սիրտը, որ նույնիսկ Տեր աշակերտները թողեցին և փախան, բայց դու Տեր մնացիր հավատարիմ, հավատարիմ հորը, հավատարիմ այն առաջադրանքի, որ հայրը տվել էր քեզ։ Շնորհակալ եմ Տեր, որ դու մինչև վերջ արեցիր և կատարեցիր դա և մնացիր հավատարիմ։ Եվ լինելով սուրբ և մաքուր, Տիրոջ զորությունը քեզ հետ բերեց և դու հարություն առար, նորից ապրեցիր, և այլևս Տեր դու չես մեռնի, դու հավիտյան կենդանի կլինես, փառք և պատիվ քեզ։ Շնորհակալ ենք սիրելի Տեր քո ներկայության համար, շնորհակալ ենք, որ այսօր հավաքված ենք քո անունով, նշելու այս ամենակարևոր մեր համար տոնը, Տեր, որ դու մեռար և հարություն առար։ Դրա համար սիրելի Սուրբ Հոգի, խնդրում ենք քեզ, որպեսզի այսօր դու մարդկանց մեջ հարություն տաս այն, ինչ որ մեռել ա, Տեր, հարություն տուր, Տեր, մարդկանց հոգիներին, հարություն տուր, Տեր, երազանքներին, հարություն տուր, Տեր, առողջությանը, ամեն բան, Տեր, որ քեզանից հատո հարություն առնի։ Հալելույա։ Արի և վերցրու ինձ, սիրելի Սուրբ Հոգի, խոսա իմ շուրթերով, թող խոսքերը լինեն կյանք և հոգի, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն և ամեն։ Հալելույա։ Հարկ Աստուն, սիրելի եկեղեցի, ողջունում եմ ձեզ բոլորիդ, շատ ուրախ եմ բոլորիդ տեսնեմ։ Եկեք ուղղակի բոլորս մնանք կանգնած, և երեք անգամ ես ասեմ Քրիստոս հարյաֆի մերելոս, դուք բոլորդ ասեք օրնյալ է հարությունը Քրիստոս։ Եկեք ասենք սրտանց հավատքով. Քրիստոս հարյաֆ ի մերելոց, Քրիստոս հարյաֆ ի մերելոց, Քրիստոս հարյաֆ ի մերելոց, ամեն, հալելույա, փառք Աստծուն, սիրելներս, կարող եք նստել Աստծո ներկայության մեջ, չկա ավելի լավ տեղ, քան գտնվել Աստծո տան մեջ, Աստծո ժողովրդի հետ, շնորհակալություն փառաբանության թիմ, շնորհակալություն Էդվարդ, շատ հետաքրքիր հայտնության համար, փառք Տիրոջը, փառք Աստծուն, Փառք Աստուն, մինչև սկսեմ, մինչև անցնեմ խոսքին, մի քիչ որ ավելի սենց թեթև լինի, որ որոշեցի մի հատ անիկդոտ պատմեմ, եթե թույլ կտա։ Կհասկանաք ինչի հենց այսօր, որովհետև այսօրվա հետ կապ ունի, ուրեմն մի մարդ, որի կինը սենց խիստ հավատացյալ կին ա, որոշում են գնալ Իսրայել Սուրբ հողերը տեսնեն, Երուսաղեմ, և իրենց այդ տղամարդը իրա զոնքանչն էլ ա վերցնում, ու գնում են ոնց որ տուր արդեն, անցնում են քաղաքից քաղաք, ու տենց ընենց հաստացում, որ ճանապարհին զոնքանչը մահանում է։ Բայց ինչի վրա եք ծիծաղում, չեմ հասկանում։ Ուրեմն այս տղամարդը գալիս է, ասենք, այդ կազմակերպությունը, որտեղ կազմակերպում են արարողությունները, թաղման և այլ նման բաներ, և ասում է, նայեք, մենք ուրիշ երկրից ենք, հիմա գտնվում ենք այստեղ, բայց ինչ խորուր կտակ էլի անեք դե, ասում է, իրականում ընդամենը երկու բան կարող եմ առաջարկել, ասում է, ասեք, ասում է, դե մեկը, որ ոնց որ մարմինը տեղափոխենք ձեր երկիր, բայց դա մինիմում ասում է 5000 դոլար ա նստելու, շատ, շատ, ասենք, թանկ հաճույք ա, ասում է, օքեյ, ասում է, ես երկրորդը, ասում է, դե երկրորդը, ասում է, ավելի հեշտ
ձևնա, պատկերացրեք, ընդամենը մուծում եք $150 ու ձեր զոհքանչին թաղում ենք ըստեղ Երուսաղեմում Սուրբ հողի վրա ու պրոբլեմ չեք ունենա։ Այս մարդը մի 30 վայրկյան մտածում է, ասում է, չէ, եկեք ուղարկենք, էլի։ Ասում է, ասում ճիշտ ասած կներեք, էլի ձեր ուզածով է, բայց բացատրեք, էլի, ինչի, մեկը 5000 է, այդքան ոնց որ դժվարություններ, այստեղ միանգամից Սուրբ հողը, ասում է, չգիտեմ, բայց ասում է, կինս հավատացյալը պատմել էր, որ 2000 տարի առաջ մեկը մահացել էր երրորդ օրը 100 առը, ասում է, տենց ռիսկ չեմ կարա վերցնեմ։ Սիրելիներս, սա իրական պատմություն է, այսինքն անեկդոտը չէ, էլի, Քրիստոսի մասին։ Մի զարմացեք։ Գիտեք, աշխարհի բոլոր, այսպես ասած, կրոնների առաջնորդները, նրանք բոլորը մահացել են և էլ հետ չեն եկել։ Իսկ մեր Տերը նա հարություն առել և ոչ միայն հարություն առել, նա կենթանի է մինչ այսօր։ Սա է բարի լուրը իրականում։ Եկեք բացենք ծննդոց գիրքը երկրորդ գլուխ, 15-րդ խոսքից, ասում է, և Տեր Աստված վերցրեց մարդուն և դրեց Եդեմի պարտեզում, որպեսզի նա այն մշակի ու պահի։ Տեր Աստված պատվիրեց մարդուն ասելով, պարտեզի բոլոր ծառերից համարձակ կեր, բայց բարու և չարի գիտության ծառից մի կեր, որովհետև այն օրը, երբ նրանից ուտես, անպայման կմեռնես։ Սիրելիներս, պատկերացնում եք, այս հետաքրքիր խորհուրդը, որ տարված է մեզ Աստվածաշնչի միջոցով, մենք տեսնում ենք, որ Աստված ստեղծեց մարդուն իր կերպարանքով և իր նմանությամբ, և նա ուներ նպատակ։ Նպատակը նրանում էր, մենք խոսել ենք սրա մասին, որպեսի մարդը տիրի այս աշխարում։ Եթե հիշում եք, Աստվածաշունչը խոսում է դրա մասին, որ տվեց իշխանությունը մարդուն։ Մարդը ի տարբերություն կենթանիների, անասունների ունի կամք որոշելու։ Գիտեք, կենթանները չունեն, նրանք ծրագրավորված են, նրանք ունեն ինստինկտներ։ Եվ այդ ինստինկտներով շարժվում են, երբ սովածանում են, ուտում են, նրանց ոչ մի բան չի կանգնացնի, եթե նրանք սոված են, նրանք անպայման ամեն բան կանեն, որպեսի ուտեն։ Նրանք հետևում են իրենց ինստինկտների, բայց մարդը, սիրելիներս, ունի կամք, որովհետև մենք նման ենք Աստծուն։ Եվ որպեսի այդ կամքը մարդը կարողանա արտահայտել, ամենասկզբից Աստված ամեն բան տվեց մարդու իշխանության տակ, տվեց կենթանիներին նույնիսկ, որպեսի մարդը ամեն մեկին անվանի, մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը այդպես է ասում։ Եվ Աստված տվեց իշխանությունը բոլոր կենթանիների վրա, ծառերի վրա, բոլոր ամեն ինչ տրված էր մարդուն, ամեն բան։ Ասում էր, հոգ տար այս պարտեզի համար, որ տվել եմ քեզ, բայց ընդամենը մի ծառ կար, որից պետքա մարդը չուտեր, և դա ընտրության հարց էր։ Առաջի ծառը, սիրելիներս, դա կյանքի ծառն էր, երկու ծառ էր այնտեղ, որի մասին Աստվածաշունչը ասում է, դա կյանքի ծառն էր։ Եթե մարդ այդ ծառից ուտեր, որից թուլ էր տրվում, բայց նա չուզեցավ դա ուտի, երևի տեսքից գեշ էր։ Չէ, շատ ժամանակ մենք նայում ենք տեսքին ու արտաքինից ենք որոշումները ընդունում։ Եվ դրա համար շատ ժամանակ սխալվում ենք։ Իսկ Աստված նայում է մեջը, մարդու սրտին է նայում։ Եվ ես ուղղակի կարծում եմ հնարավոր է, որ այս մի ծառը, որից ասվել էր չուտվեր, ավելի գեղեցիկ էր,
Որովհետև մենք տեսնում ենք ոնց են Ադամը եւ Եվան հայտնվում հանկարծ այդ ծառի մոտ եւ նայում են եւ իհարկե Սատանան օծի կերպարանքով գալիս է եւ սկսում է խոսել նրանց հետ եւ համոզել եւ ասում է արդյոք Աստված ասեց որ կմեռնես միանգամից կասկածա գցում մեջը արդյոք Աստված ասեց որ կմեռնես գիտեք մենք երբ որ կարդում ենք հետո Աստվածաշունչը մենք տեսնում ենք որ մարդիկ կերան այդ պտուղից Եվ չմեռան։ Այսինքն ինչ է ստացվում, Աստված խափեց, խափում էր, չես ելներս չէր խափում։ Աստված չէր խոսում այդ պահին մահվան մասին։ Աստված խոսում էր նրա մասին, որ մարդը բաժանություն կունենա Աստծոց։ Իսկ երբ որ մարդը բաժանություն ունի Աստծոց, այսինքն ուրիշ խոսքերով հիշեք ինչ կատարվեց, երբ որ Աստված ստեղծեց Ադամին, նա փչեց իր հոգին մեջը, ճիշտ է թե չէ, և մարդը դարավ կենթանի արարած։ Սիլներս, երբ որ նրան կերան այս պտղից, այդ կապը կտրվեց, Աստված իր հոգին վերցեց մարդու վրայից, այսինքն ֆիզիկապես նրանք շարունակում էին ապրել, որովհետև մարմնի մեջ էին ուղեղ և ամեն բան օրգանները թույլ էին տալի, որ մարդը ապրի, բայց կտրվեց կապը, եկավ մարդկության մեջ մահ։ Եթե մենք տեսնում ենք սիրելիներս Աստվածաշնչով, որ ամենասկզբից նույնիսկ այդ մարդիկ ամենաառաջի, նրանք երկար էին ապրում, 6, 7, 8, 900 տարի ապրում էին մարդիկ, հետո քանի գնաց ավելի ու ավելի սկսեց քչանալ այդ ժամանակը։ Գիտեք ինչու սկսեց քշանալ, ես ակը բացատրեմ, նայք Հռոմեացիս 3:23-ում ինչ ասում, ասում է, որ որովհետև բոլորը մեղանչեցին և զրկվեցին Աստծո փառքից, սա առաջին ինչ ուզում եմ կարդամ, որ բոլորը մեղանչեցին, այսինքն ինչ ասում, որ Աստվածաշունչը, որ բոլոր մարդիկ Ադամի Եվայի մեղքից հետո, որոնք ծնվում են այս աշխարհ, նրանք արդեն ծնվում են մեղքի մեջ։ Ինչքան էլ ասենք լավ ընտանիքում ծնվես, լավ մտնոլորդի ծնվես, լավ գեներ ունենաս, որ բարի լինես, չգիտեմ, ժպտերես լինես, հոգատար լինես եւ այլը, դա ոչ մի բան չի նշանակում։ Մեկա մարդը մեղքի մեջ է։ Հինգերորդ գլխում նույն Հռոմեացիների 12 խոսքում, ասում է, ուստի ինչպես որ մեկ մարդու միջոցով մեղքն աշխարհ մտավ, մեղքի միջոցովն էլ մահը այդպես էլ, մահը բոլոր մարդկանց վրա տարածվեց, որովհետև բոլորը մեղանչեցին, մի մարդու միջոցով եկավ մտավ և տարածվեց բոլորի վրա։ Մյուսը էլի Հռոմեացիս 6:23-ը ասում է, որովհետև մեղքի հատուցումը մահն է, իսկ Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսինքն մենք հասկանում ենք, որ մեղքի պատճառով մահ է գալիս, մեղքը բերում է մահ, և Ադամի և Եվայի անհնազանդության պատճառով մեղքը մտավ և մահ բերեց մարդկությանը։ Մենք տեսնում ենք, որ քանի որ մի հոգու միջոցով տարածվեց բոլորի վրա, և մեղքը քանի գնալով ինքը սկսեց շատանալ, և ինչքան մեղքը շատացավ, այդքան նույնիսկ մարդու կյանքը սկսեց կարճանալ։ Դուք գիտեք, որ ստատիստիկայով, ասենք, միասերները իրանք ավելի քիչ են ապրում, քան թե ուրիշ մարդիկ։ Գիտեք, բաներ կա, որ մենք կարողա չնկատենք, չհասկանանք, բայց կարևոր է Աստծո դրվածը։ Եվ ինչքան մեղքը շատ է, այդքան մարդկությունը դեպի գնում է բացասականը, դեպի կարճացումը։
Մյուսը սիրելներս, որ ուզում եմ կարդամ, Հովանես 3:16-ն է, որը մեզ համար շատ հայտնի մի տեղ Աստվածաշնչից, ասում է Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված իր որդուն աշխարհ չուղարկեց դատելու աշխարհը, այլ որպեսզի նրա միջոցով աշխարհը փրկվի։ Ով նրան հավատում է, չպիտի դատապարտվի, իսկ ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Այսինքն ինչ ասա նշանակում սիրելներս, որ այն ինչ որ Աստված նախասահմանել էր ամենասկզբից, որպեսզի մարդիկ գան և ապրեն և տիրեն այս աշխարհում և երջանիկ լինեն, և Աստծո հետ կապ ունենան, և այդ մահի և մեղքի միջոցով այդ կապը կտրվեց, գրված է, որ Աստված այնքան սիրեց մեզ մարդկանց, որ չխնայեց իր միածին որդուն, Հիսուս Քրիստոսին, ուղարկեց, որ նա մահանա մեզ համար, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ առանց արյունը թափելու մեղքերի թողություն չի լինում։ Այսինքն մենք տեսնում ենք հին ուխտում սիրելներս, ինչպես մարդիկ գալիս էին և գառներին և տարբեր կենդանիներին զոհաբերում էին, որպեսզի մարդիկ մեղքերի թողություն ունենային, բայց իրականում այդպիսի թողություն չէր լինում, որովհետև այդ արյունը բավական չէր այդ արյունը, դրա համար մարդիկ նորից և նորից պետք է վերադառնային, ամեն անգամ, ամեն տարի կամ ամեն իրենց մեղք գործելուց, որպեսի նոր զոհ մատուցվի, որպեսի նորից այդ մեղքերը ներվեն։ Բայց Քրիստոսը եկավ և դարձավ այդ գառը, որը մի անգամ կատարեց մեղքը և էլ կարիք չկա կատարելու։ Նա ճշմարիտ գառ էր, սիրելներս, գիտեք ինչի է գառ կոչվում, որովհետև նա անմեղ էր, անմեղ, նույնիսկ նրա ծնունդը գոմում էր, սիրելներս, նա ապրեց, նա փորձվեց ամեն ինչում, գրված է, նա փորձվեց ամեն ինչում բացի մեղքից, այսինքն ամեն ցավ, ամեն տառապանք, ամեն ինչի միջով, որ մարդիկ անցնում են իրենց կյանքերում, ինքը անցավ դրանով, բայց մնաց հավատարիմ, այսինքն չմեղանչեց նույնիսկ խոսքով, գիտեք, մենք շատ ժամանակ, որ ընկնում ենք ցավերի, մեղքերի կամ ինչ-որ բաների մեջ, մենք բերաններս բացվում ա, սկսում ենք ավելորդ բաներ ասել, ինքը այն մարդն էր, որ չասեց ոչ մի ավելորդ բան, դրա համար ինքը ճշմարիտ Աստծո գառն ա, ամեն, փառք Տիրոջը, փառք Աստծուն։ Եվ Հռոմեացի 8:38 ասում է, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկայիս և ոչ էլ գալիք բաները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ էլ ստեղծված մի ուրիշ բան չեն կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Սիրելներս, գիտեք ինչի մասին այս խոսքը, նրա մասին է, որ այն պահին, երբ որ դու եկար և ընդունեցիր Հիսուսին որպես Տեր և Փրկիչ, և Տերը նորից փչեց իր հոգին քո մեջ, և այդ պահը կոչվում է վերստին ծնունդ։ Ինչի ենք մենք վերստին ծնվում, որովհետև երբ որ մենք ծնվում ենք մարմնի մեջ, Աստծո հոգին դեռ մեր մեջ չի։ Եվ շատ կարևոր է, որպեսզի դու դառնաս Աստծո մարդ և ժառանգես երկնքի արքայությունը, որպեսզի վերստին ծնվես։ Եվ այն պահից, որ Աստված փչում է նորից իր հոգին քո մեջ, քո հոգին և նրանը դառնում եք մեկ։ Եվ դու դառնում ես նրանը։ Եվ Աստծո խոսքը այստեղ ասում է, որ այդ պահից, երբ որ դու դարձել ես արդեն նրանը, քեզ էլ ոչ մի բան չի բաժանի իր սիրոց։ Ոչ մի բան։
ոչ բարձրություն, ոչ ցածրություն, ոչ նեղություն, ինչ էլ որ լինի քո կյանքում, ինքը շարունակելու է քեզ սիրել, ու ինքը քեզ սիրում է։ Փառք Աստծո։ Բայց մենք հասկանում ենք, որ Աստված, քանի որ մարդուն տվել է իշխանություն կյանք բերելու կամ մահ, մենք այսօր նույնիսկ ինչպես քրիստոնյաներ, առավել եւս, այսինքն ինչպես քրիստոնյաներ, մենք ունենք այդ իշխանությունը։ Եվ դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ճիշտ ձևով օգտագործենք այդ իշխանությունը։ Առակած 18:21-ում ասում է, մահն ու կյանքը լեզվի ձեռքին են, եւ նրան սիրողները կուտեն նրա պատուղը։ Սիրելիս, ինչպես է տեն ստացվում, որ կյանքը եւ մահը լեզվի ձեռքին են։ Եթե դու Աստծո կանչված մարդ ես, քո շուրթերին միայն լավ եւ բարի բաներ պետք է դուրս գան։ Քո շուրթերից միայն օրնություններ պետք է դուրս գան։ Դրա համար Հիսուսը անդադար սովորեցնում է, օրնեք մարդկանց, բարին խոսացեք նրանց մասին, օրնեք ձեր թշնամիներին։ Որովհետև գիտես, երբ որ դու չարն ես խոսում, նույնիսկ եթե մարդը վատություն է քեզ արել, եւ դու անիծում ես նրան կամ սխալ խոսքեր ես մարդու վրա խոսում, հատկապես քո եղբայր քույրերի վրա, դու անեծք ես բերում մարդու վրա։ Ու դու կարող ես նույնիսկ ինքդ քո վրա վատ բաներ խոսաս, սիրելիս։ Քո նեղությունից, ցավից, բարկությունից կարող ես ինքդ վրա սկսես ասել սխալ հրճակումներ անել։ Եվ հետո նայում ես քո կյանքիդ, ասում ես, բայց ինչի է իմ հետ նման բան կատարվում։ Ես քրիստոնյա եմ, չէ՞, Աստված իմ, ինչի է այս բաները կատարվում իմ հետ։ Ես չեմ ասում, որ բոլոր բաներն ա դրանից կատարվում, բայց իրականում քո խոսքերով դու կարող ես բերել մահ կամ կյանք։ Այսօր սիրելիներս, շատ կարևոր է, որպեսզի մենք հետևենք մեր շուրթերին, հետևենք մեր լեզվին, թե ինչ ա մեր լեզուն ասում, որ բարին ասենք, օրնություններ խոսանք, կյանք հրճակենք։ Երբ որ դու տեսնում ես քո կյանքում ինչ-որ մի բան գնում է վատ, եթե ունես ինչ-որ հիվանդություն կամ ընտանիքի անդամը ունի կամ գործերդ են վատ գնում, մի ասա, ինչի է, ասենց, չգիտեմ, հայ բախտա կամ իմ հետ միշտ նման բաներ է կատարվում, անիծված եմ ես, ասենց բաներ մի ասեք։ Հակառակը, սիրելիներս, սկսեք լավը հրճակել։ Լավը որն է, այն ինչ որ Աստված ասում է ձեր համար։ Իսկ ինչ է ինքը ասում, ասում է, որ նրա վերքերով դու բժշկված ես։ Այսինքն, խոստմունքը արդեն պատրաստած, դրված է։ Քեզ ընդամենը պետք է հավատքով վերցնեն։ Միայն հավատքով, ուրիշ տարբերակ չկա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Առաջի Կորինթացիներ 15:15-րդ գլուխ 20-րդ խոսքից ուզում եմ կարդամ, այն ինչ որ Պողոս առաքյալն էր ասում, բայց ոչ, Քրիստոսը ննջեցյալներից առաջին է եղավ, որ մեռելներից հարություն է առել։ Սիրելիներս, ինչ ա ուզում ասի, որ առաջին է եղավ։ Նշանակում է, որ վերջինը չի։ Ու եղբայրը աղոթում էր դրա մասին, շատ կարևոր է, որ մենք հավատանք սրան, հավատանք, որ մենք բոլորս հարություն ենք առնելու, նոր մարմիններով։ Որովհետև ոչ ոք չի ուզում հարություն առնի այսօրվա մարմնի մեջ, որովհետև մենք տեսնում ենք տկարությունները, մենք տեսնում ենք թուլությունները, հիվանդությունները, մենք գիտենք, որ կատարյալ չենք։ Եվ այդ ամենը կատարվում է, որովհետև դեռ վերջնական պատերազմը տարված չի։ Հաղթանակի սկիզբը Տերը դրել է։ Բայց վերջնականը կատարված չի։ Մենք հարություն ենք առնելու այն ժամանակ, երբ որ այդ պատերազմը արդեն վերջացած կլինի։
քանի որ մահը մարդով եղավ, մերելների հարությունն էլ մարդով եղավ։ Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կկենթանանան յուրաքանչյուրն իր հերթին։ Նախ Քրիստոսը առաջին պտուղը, հետո Քրիստոսին պատկանողները նրա գալստյան ժամանակ։ Ապա կգա վաղճանը, երբ թագավորությունն Աստծո ու հորը թագավորություն Աստծուն ու հորը կտա, երբ կխափանի ամեն իշխանություն, ամեն պետություն եւ զորություն, որովհետեւ Քրիստոսը պետք է թագավորի, մինչեւ որ բոլոր թշնամիներին իր ոտքերի տակ դնի։ Սելներս, Հիսուս Քրիստոսը եկավ նպատակով, ոչ միայն որպեսզի նա մահանա, հարություն առնի, որ մարդկանց փրկություն տա, այստեղ ավելի մեծ պատերազմ էլ կա, ավելի մեծ գործ է կատարվում։ Կար մի հրեշտակ, որը ապստամվեց Աստծո դեմ, եւ նրան ուղարկեցին ինչ որ այս կողմերը։ Եթե նպատակներից մեկը ինչի Աստված մարդուն ստեղծել, որպեսզի մարդը ջախջախի դրա գլուխը։ Ու Հիսուսի նպատակներից մեկը նրանում է, որ երբ որ նա արդեն հարություն է առնում, գրված է, որ ինքը եկավ աշակերտներին, ասեց, ամբողջ իշխանությունը ինձ է տրված։ Ինչու նա մինչև այդ չէր ասում դա։ Ես կարծում եմ, որ նա պետք է գար մահանար, հարություն առներ, որպիսի այդ իշխանությունը ամբողջովին հայրը տար նրան եւ ասեր, տղաս, հիմա ժամանակն է, գործի։ Ու հիմա Քրիստոս աշխատում է երկու ուղությամբ։ Ուրեմն մի ուղությամբ նա ավետարանն է քարոզում, որպիսի հնարության չափով մարդիկ կարողանան փրկվեն ամբողջ աշխարհի երեսով։ Երկրորդ ուղությամբ նա աշխատում է, որպեսզի ամեն իշխանություններ, ամեն պետություններ, եւ հասկանում ենք ում մասին է խոսում, դիվական աշխարհի, որպեսզի հնազանդվեն։ Բոլորը պետք է հնազանդվեն։ Նայեք ինչ ասում։ Բայց երբ ասում է ամեն բան նրան հնազանդացրեց, պարզ է, որ բացի Աստծոց ամեն բան նրան հնազանդացրեց։ Այսինքն ամեն բան պետք է հնազանդվի բացի հորից։ Հետաքրքիր է, չէ՞։ Երբ ամեն բան հնազանդվի նրան, այն ժամանակ որդին ինքն էլ կհնազանդվի նրան, որ ամեն ինչ հնազանդացրեց նրանց, որպեսզի Աստված լինի ամեն ինչ ամեն ինչում։ Հալելույա, փառք Աստծուն, կխնդրեմ փառաբանության թիմը գա։ Փառ Տիրոջը, սիրելիներս, ինձ այնքան է ուրախացնում այս լուրը, սիրելիները, սա ավելի խորն է, քան թե մենք կարող ենք պատկերացնել։ Մեզ համար իհարկե շատ մեծ ուրախություն է, որ Քրիստոսը եկավ, նա մահացավ, այդ տառապանքները կրեց, հարություն առավ, եւ այդ զոհի միջոցով այսօր մենք հավաքված ենք։ Այդ զոհի միջոցով, երբ որ մենք խնդրում ենք Աստծուն կամ աղոթում ենք մեկի համար, տեսնում ենք, որ հրաշքներ է կատարվում, մարդիկ բժշկվում են, մարդիկ ազատագրվում են, մարդկանց կյանքերն է փոխվում։ Իմ համար դա ամենամեծ հրաշքն է, անկեղծ ասեմ, բժշկությունից բարձր։ Երբ որ դու տեսնում ես, որ, չգիտեմ, իմ նման մարդը, որտեվ ես գիտեմ ինչ ձևի մարդ էի ես առաջ, ու այդ փոփոխությունները, որ Աստված անում է օրեց օր, տարեց տարի, ու ես ես նայում եմ, ասում, Տեր, դու ոնց կարացար իմ նման մարդուն փոխես։ Բայց դրա համար ինքը Աստված է։ Գիտեք, ուզում եմ նորից պատմությունը պատմեմ, ես համոզված եմ, առաջի մասը պատմել եմ, լսել եք շատերդ, Սմիթ Վիգլսվորթի կյանքի մասին։ Գիտեք, Սմիթ Վիգլսվորթը շատ մի հասարակ մարդ էր, անգլերեն ասած պլամեր էր Անգլիայում, այսինքն նա չէր հաճախում եկեղեցի,
նա այդպես հավատք չուներ, գուցե ինչպես շատերը ունեն, ուղղակի ասում են, որ հավատում ենք այդքան, բայց նրա կինը շատ խորը հավատացյալ կին էր։ Նրանք ապրում էին անցյալ դարում, անցյալ դարի սկզբերում, և այս կինը մի զորավոր կին էր։ Եվ գիտեք, այս կինը, երբ որ մի օր ուզեցավ գնա նորից եկեղեցի ծառայության, նա եկավ իր ամուսնուն ասեց և ասեց, ես գնում եմ ծառայության։ Եվ արդեն, գիտեք, այն տղամարդկային թպարտությունը, որ լինում է, ասեց, այսօր որ գնաս, էլ կարաս հետ չգաս։ Կինը ասեց, բայց սիրելիս, ես սխալ տեղ չեմ գնում, գնում եմ իմ Աստծուն պատվեմ, գնում եմ երկրպագեմ, փառաբանեմ նրան, Աստծո տան մեջ, այսպես է ասում Աստծո խոսքը, ասեց, ես քեզ ասեցի, որ գնաս, էլ կարող ես չվերադառնաս։ Գիտեք, կինը գնում է, որպեսզի իր Աստծուն փառաբանի, վերադառնում է և դուռը փակ կողպված է։ Կարծում եմ շատերը կանանցից այդ պահին երևի կզանգեին իրենց մորը կամ ընկերուիներին կամ բարեկամներին, կգնային, կբողոքեին, կասեին, ինչ անդուր զզվելի ամուսին ունի, որ իրան տենց տանջում, հալացում է և այլը, բայց այդ կինը տարբերվում էր, նա շատ Աստծուն սիրող և հնազանդ կին էր, հավատքով լի, և նա նստեց դռան առջև, դուրսը անձրևին, գրված է, որ անձրև էր գալի, և նա մնաց այնտեղ մինչև առավոտ, չշարժվեց իր տեղին, աղոթեց, և կարծում եմ, գիտեք, Տերը տեսավ այդ զոհը նրա, առավոտյան, երբ որ ամուսինը բացեց դուրը, ուղղակի որ ստուգի, և տեսավ կինը այնտեղ է, կինը նայեց ամուսնու վրա, ժպիտով ասեց, բայլուս սիրելիս, մտավ տուն, շորերը փոխեց, կերակուր պատրաստեց, կերակրեց ամուսնուն, և ամուսինը ասեց, ես չգիտեմ ով է քո Աստված, բայց ես ուզում եմ, որ ինքը իմ Աստված դառնա։ Գիտեք, եվ մի ուրիշ պատմություն էլ կա հենց իրենց կյանքից, երբ որ արդեն տարիները անցնում են, ես դեզ ասեմ, որ այդ մարդը, ովոր չգիտի, Սմիթ Վիգլսվորթի ծառայությունների ժամանակ տասնյակ մարդիկ բացի բժշկություններից հարություններ են առել, հարություն են առել, այդպիսի Աստված զորություն էր տվել, նա կոչվում է հավատքի առաքյալ, այդպես են կոչում նրան, նա այնպիսի հավատք ուներ, որ հավատքով մարդկանց բերում էր հետ։ Եվ երբ որ նրա կինը մահացավ, նա սկսեց աղոթել, աղոթեց, մինչև կինը վերադարձավ հետ, կինը վերադարձավ, բացեց աչքերը և ասեց, սիրելիս, այնտեղ ավելի լավ է, թող ես գնամ։ Գիտեք, այս պատմությունը նրա մասին է, սիրելիներես, որ կա հավատքի կյանք, որ մենք ապրում ենք։ Եվ հավատքի կյանքը շատ ժամանակ հեշտ չի, որտև այս կանոչ նման կարողա դու լինես անհարգված, մնաս վատ պայմաններում, բայց երբ որ մնում ես հավատարիմ, Աստված շատ օրհնում է։ Եվ գիտես, այդ կինը, նա չուզեցավ վերադառնա հետ իր սիրած ամուսնու մոտ, պատճառը նրանում էր, որովհետև նա արդեն տեսավ և ճաշակեց երկնքի արքայության քաղցրությունը։ Եվ ամեն մարդ իհարկե համեմատում է այսօրվա կյանքի հետ, որ ուզես թե չուզես, նույնիսկ եթե քրիստոնյա ես, դու անցնում ես դժվարություններով, սիրելիս, բայց ես ուզում եմ քեզ ասեմ, որ գալու է ժամանակ, որ երբ որ գա Աստծո հազարամյա թագավորությունը, մենք բոլորս, սիրելիներս, բոլորս հարություն ենք առնելու և թագավորելու ենք մեր տիրոջ հետ, եկեք կանգնենք ոտքին։ Այդ նույն գլխում Կորինթացիների
15-րդ գլուխ 54 խոսքում ասում է, «Եվ երբ այս ապականացու մարմինը անապականությամբ զգեստավորվի, եւ այս մահկանացու մարմինը անմահությամբ, այդ ժամանակ կկատարվի այն խոսքը, որ գրված է. Մահը հաղթության մեջ ընկղմվեց. Ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը»։ Հալելույա։ Փառք Աստծուն, սիրելիներս, Փառք Աստծուն, Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, ամեն։ Սելներս, ես մինչև աղոթեմ ձեզ համար և հետո դուրս գանք շփման, խնդրում եմ մի գնացեք, որտև ինչպես միշտ ունենք հյուրասիրություններ, կարող եք մնալ, ծանոթանալ մարդկանց հետ, շփվել, ընկերանալ, որտև եկեղեցին դա ընտանիք է, շատ կարևոր է, որ մեկս մյուսին ճանաչենք, սիրենք, հարգենք, ընկերություն անենք։ Ուզում եմ հարցնեմ, կա որևէ մարդ այսօր, որ այսօր առաջի անգամ է, կան առաջի անգամ եկողներ, Աստված օրհնի ձեզ, ձեզ էլ օրհնի, Աստված բոլորիդ օրհնի, օրհնի ձեզ Աստված, Փառք Հիսուսին, Փառք Հիսուսին, շատ ուրախ եմ, Աստված օրհնի, եղբայր ջան, գիտեք ինչ եմ ուզում ասեմ, նայեք, այս ամենը ինչ որ խոսում եմ այդ հարության մասին, դա վերաբերվում է միայն այն մարդկանց, ով որ Աստծոնն են։ Մենք կարդացինք, որ մահվան, այսինքն մեղքի վարձքը մահն է, ու ուզես թե չուզես, եթե դու Աստծոն չընդունես քո սրտի մեջ, ինչպես քո Տեր և Փրկիչ, դու ցավոք սրտի, բայց գնալու ես դժոխք։ Եվ դրա համար կա մի ձև, որպեսզի դու դրանից ազատվես։ Երբ որ դու գալիս ես անկեղծ սրտով և ապաշխարում ես Աստծո առջև և ասում ես, Տեր, ներիր ինձ իմ մեղքերը, որտև մենք կարդացինք Ռոմեացի 3:23-ում, որ բոլորը մեղանչեցին, բոլորը, այսինքն բոլորը, դու նույնպես, և մեծ մասամբ այստեղ մարդիկ են, որ արդեն ապաշխարել են իրանց մեղքերի համար, արդեն հավատացել են Հիսուսին որպես Տեր և Փրկիչ, և բացել են իրենց սրտերը, որպեսզի Տերը գա և դառնա իրենց Տերը։ Դա համար ես ասում եմ ձեզ բոլորիդ, ով որ առաջի անգամ եք այսօր, կամ գուցե առաջի անգամ չես, բայց ես աղոթքը չես արել, եթե դու ուզում ես, որ Քրիստոսը դառնա քո Տերը և քո Փրկիչը, ուզում եք, ով ա ուզում, բարձրացրեք ձեր ձեռքերը, ամեն, Աստված օրհնի ձեզ, ով որ բարձրացրեց, կխնդրեմ եկեք առաջ, ես աղոթեմ ձեր համար, որպեսզի ընդունեք Հիսուսին որպես Տեր և Փրկիչ։ Հալելույա, Փառք Աստծուն, Ռուբեն է իմ անունը, Հասմիկը, Աստված օրհնի ձեզ, Ռուբեն, Իրինա ջան, բարով եկեք, Սամվել ջան, Աստված օրհնի, համեցեք, ուրախ եմ, Լիա ջան, կանգնեք, եկեք կանգնեք, մի քիչ այստեղ եղբայր ջան կանգնի, բարև ձեզ, Արսինե ջան, բարև ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, շատ ուրախ եմ, Աստված օրհնի, ուրախ եմ շատ, շատ ուրախ եմ, Անուշ ջան, եկեք, համեցեք, եկեք առաջ, այսենց մի գծով, որ կանգնեք, կանգնի, դու անունդ ո՞նց է, Սահակ ջան, Տեր օրհնի քեզ, Տեր օրհնի քեզ, ուրախ եմ, բարով եք եկել, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Փառք Աստծուն, ողջույն, ուրախ եմ, Վարուշ ջան, Աստված օրհնի, Տեր օրհնի, համեցեք, ամեն, կարող եք գալ առաջ, եթե ուզում եք ըստեղ, որ մի գծի վրա լինենք, եկեք, այո, ամեն, հալելույա, Փառք Հիսուսին, Աստված լավն է և բարի, Աստված լավն է և բարի, հալելույա, այո, եկեք ծափարենք մեր Աստծուն, եկեք ծափարենք մեր Աստծուն, մի կասկածիր, եթե զգում ես, որ Սուրբ Հոգին քեզ բրդում է, որ գաս առաջ, ուրեմն սա քո օրն է, մի կասկածի, որովհետև այսօրվանից քո կյանքը կարա փոխվի,
բայց եթե մնաս քո տեղը, կարողա չփոխվի։ Հավատքի քայլ արա, արի եւ սիրտը տուր Աստծուն։ Արի եւ ասա, Հիսուս, դու ես իմ Տերը եւ իմ Փրկիչը։ Հալելույա։ Ամեն, ամեն, եկեք։ Այո, ես զգում եի, որ կա մարդ։ Հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն։ Սիրելիներս, իրականում շատ ճիշտ տեղում եք, որովհետև ես չեմ ձեզ բերել ստեղ, Աստված է ձեզ բերել, որովհետև Աստված ձեզ համար ունի նպատակներ։ Ու եթե դու այսօր անկեղծ Աստծո առջև ապաշխարես, եթե անկեղծ քո սիրտդ տաս նրան, հավատաս, որ Հիսուսն ա Տերը, որ ինքը եկավ 2000 տարի առաջ մահացավ հենց քո մեղքերի համար, դու կասես իմ, կասեմ այո քո։ Գիտես Աստծո խոսքը ասում է Եփեսացիս թղթում, ասում է որ Աստված մինչև աշխարհի ստեղծագործումը արդեն գիտեր ձեր մասին, մեր բոլորի մասին, պատկերացնում եք, այսինքն ամեն մեկիս ծնունդը այս աշխարհում սա ուղակի ինչ-որ մի բան չի, ամեն մեկիս ծնունդը ինքը գիտեր, որ լինելու է, ու այսօրվա օրը նախասահմանված էր Աստծո, որպեսզի դու գաք ավետարանի լուրը լսեք, որպեսզի ձեր հավատքը բարձրանա, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ հավատքը լսելուց է, իսկ լսելը Աստծո խոսքից, եւ որ Աստծո խոսք են խոսում, հավատքը բարձրանում է։ Սիրելիներս, եւ ասեմ ձեզ, այս եկեղեցում մենք կրոն չենք քարոզում, մենք քարոզում ենք Հիսուս Քրիստոս, որը մահացել է ու հարություն է առել։ Ու ես ձեզ ասում եմ, խոսք եմ տալի, եթե դուք մնաք հավատարիմ Աստծուն, եթե կպնեք հիմա, իրականում կպնեք, ոչ միայն ուղղակի աղոթք ասեք, այլ կպնեք Աստծուն, ձեր կյանքերը կփոխվեն։ Ես հաստատ եմ ասում, որովհետև տեսնում եք, այսքան մարդիկ իրենց կյանքերը փոխված են, դրա համար են գալի։ Որովհետև մեր Աստված կենթանի է։ Մենք չենք քարոզում ինչ-որ արձանի մասին կամ նկարի մասին, մենք քարոզում ենք այն Աստծո մասին, որը կենթանի է, Հիսուս Քրիստոսը կենթանի է, ամեն։ Ու գիտեք, ձեզանից այսօր ընդամենը հաստում է, որ դուք հավատաք, Քրիստոսը ինչ-որ խիստ օրենքներ չի դնում, որ ես պտի անես, ես պտի անես, ես պտի սենց գնաս, ես սարի գլխից ծաղիկը քաղես, բերես, ես անես, որպեսի փրկություն ունես, չկա տենց բան, ասում է միայն հավատա։ Ինչին հավատանք? Հավատանք, որ Հիսուս Քրիստոսը 2000 տարի առաջ եկավ, ինչպես անմեղ գառ, մորթվեց, խաչվեց, մահացավ իմ եւ քո համար։ Ասում եմ, որպեսի ամեն հավատացողը, ոչ թե ուրիշները այս աշխարհի, այլ հավատացողները, ինչ անեն, չկործանվեն, այլ ունենան կյանք հավիտյան։ Այսօր գիտեք ինչ կարևոր բան է, սա ինչ-որ կրոնական ծիսակատարություն չի, այն ինչ որ դուք ես որոշումը ընդունելու եք հիմա, ձեր անունները Աստված գրված է, որ գրելու է կյանքի գրքի մեջ, եւ երբ որ դուք ես մարմինը թողեք, դու գալու եք կանգնեք Աստծո դեմ, ինքը նայելու է գրքի մեջ ու տեսնի ձեր անունը ու ասի, անցի ինձ մոտ։ Որովհետև դու չես կարող ծնվես քրիստոնյա, ինչպես շատ մենք հայերս մտածում ենք, որ մենք հայ ազգ ենք, դες բան չկա։ Որովհետև բոլորը մեղավոր են, դու ուղակի չես կարող քրիստոնյա ծնվես, դու քրիստոնյա դառնում ես հավատալով։ Հավատալով, դու պետք է հավատաս, որ Հիսուսը Տերն է։ Հետո հավատալուց հետո, երբ որ ընդունում ես իրան, պետքա մկրտվես իր ջրի մեջ եւ հոգու մեջ, այդ ամեն ինչը մենք ձեզ հետո կբացատրենք, եթե կցանկանաք, բայց այս պահին շատ կարևոր է, որպեսզի հիմա խոնարհացնեք ձեր սրտերը Աստծո առջև, որտեղ մենք աղոթելու ենք, որպեսզի գիտակցեք, որ դուք մեղավոր մարդ եք Աստծո առջև, մեղավոր եք, բոլորը մեղավոր են, որտեղ Աստված Սուրբ է, մնացածը մեղավոր են։ Հիմա եթե նույնիսկ հիշեք ձեր կյանքը, նույնիսկ փոքր տարիքից մենք սկսում ենք արդեն, չգիտեմ, խաբել, սխալ բաներ անել, բոլորն են մեղավոր։ Եվ միակ բանը, որ կարող է մեզ այդ մեղքերից մաքրել,
դա Քրիստոսի արյունն է, որ թափվել է խաչի վրա։ Մենք մեզանով չենք կարող արդարանանք, ձև չկա։ Դրա համար այսօր, երբ որ աղոթեք հավատքով, ես ասեմ իմ հետևից կրկնեք, բայց թող ձեր խոսքերը լինի։ Բոլորդ հավատում եք, չէ՞, որ Հիսուսը Տերն է, դրա համար եք եկել։ Ամեն։ Ուրեմն փակեք ձեր աչքերը, որ ոչ ոք չխանգարի, եւ ձեր հավատքով դիմեք Աստծուն։ Հիմա իմ հետևից կրկնեք, ասեք. Հայր Աստված, ես խնդրում եմ քեզ, որ ներես ինձ իմ մեղքերը, իմ անհավատությունը։ Ես ընդունում եմ Հիսուս Քրիստոս քեզ որպես իմ Տեր եւ իմ Փրկիչ։ Ես բացում եմ իմ սիրտը եւ հրավիրում եմ քեզ, Տեր, արի եւ դարձի իմ Տերը եւ իմ Ընկերը եւ մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից ես քոնն եմ եւ դու իմն ես։ Օգնիր ինձ, որպեսզի ես քո աշակերտը դառնամ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Ամեն, հալելույա։ Փառք Հիսուսի։ Ես շնորհավորում եմ ձեզ բոլորին։ Ես հիմա կաղոթեմ եկեղեցու այդ միասին ձեր բոլորի համար, եւ հետո կխնդրեմ, որ բոլորդ բարձանաք երևի վերևի սենյակը, որտեղ իմ գրասենյակում չենք տեղավորվի, Էդվարդը կգա, Ինան կգա եւ Արտյոմը, երեքով կբարձանաք, մեր ծառայողներն են, ձեզ նոր կտակարաններ կնվիրեն, կծանոթանաք ու հետո էլի կվերադառնաք հետ շփման։ Օքեյ, հիմա եկեք, ուզում եմ աղոթեմ ձեր համար։ Հալելույա, Տեր իմ Աստված, եկեղեցի ջան, միաբանվեք, եկեք պարզեք ձեր ձեռքերը եւ աղոթենք։ Տեր, ես աղոթում եմ ամեն մեկի համար, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, ես խնդրում եմ, որպեսզի ում վրա որ իմ ձեռքս դնեմ, Տեր, ես կապնես նրանց, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով։ Օրնի նրանց, Տեր, օրնի, Տեր, թող քանդված լինեն ամեն անեծքները, ամեն ձևի չարախոսությունները, ամեն ձևի պղծությունները, ամեն ձևի մեղքը, թող քանդված լինի նրանց կյանքում։ Ես աղոթում եմ Հիսուսի անունով, որպեսզի ամեն մարմին, որը հիվանդա եւ տկարա, որ բժշկված լինի։ Ես աղոթում եւ հրճակում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի այն օրնությունները, որ դու պլանավորել ես նրանց կյանքերի համար, որպեսզի ի հայտ գան, ես քո կամքն եմ հրճակում նրանց վրա, Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ես հրճակում եմ, որ քո խոսքը, որ դու ասում ես նրանց կյանքերի վրա, որ կատարվի, որպեսզի չարի գործերը խափանվեն, որպեսզի Տեր իմ Աստված նրանք լինեն ուրախությունով կո լծված, հոգիդ լծրա նրանց մեջ, որպեսզի Տեր Աստված նրանք ճանաչեն, որ դու ես ճշմարիտ Աստվածը։ Ես աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որ ոչ միայն նրանք լինեն փրկված եւ ազատված, ես աղոթում եմ, որպեսզի նրանց միջոցով, Տեր, նրանց ընտանիքի անդամները փրկված լինեն, որպեսզի, Տեր, նրանց երեխաները, նրանց ամուսինները, կանայք, ծնողները, նրանց բարեկամները գան դարձի, որպեսզի, Տեր Աստված, նրանք դառնան լույս, Տեր իմ Աստված, այս խավար աշխարհում, Հիսուս Քրիստոսի անունով։ Ես աղոթում եմ, որպեսզի Քրիստոսի թափված արյան պաշտպանությունը լինի ամեն մեկի վրա, որպեսզի գողը չգողանա, Հիսուսի անունով ես օրնություններն եմ հրճակում նրանց վրա, Հիսուսի անունով, ամեն, հալելույա, փառք Հիսուսի։ Փառք Հիսուսին, սիրելիներս, շնորհավորում եմ, կխնդրեմ Ինա ջան, Արտյոմը, հեսա տեսնում եք, Արտյոմը, Էդվարդը, Ինան, իրանց հետ բարձացեք վերև, նոր կտակարաններ ձեզ կնվիրեն ու հետ կվերադառնաք, մի քանի րոպե ա տևելու ընդամենը, հալելույա, սիրելիներս, ես ուզում եմ աղոթեմ ձեր մնացածի համար, մի ամանչեք, գնացեք, ուղակի կծանոթանաք, կընկերանաք, եթե ինչ-որ մեկի հետ եք եկել, այդ մարդկանց էլ եմ խնդրում, որ բարձրանան վերև։ Հալելույա, փառք Հիսուսին, փառք Հիսուս, կարակ բարձանաք, եթե ուզում եք, փառք Աստծուն, եթե ուզում եք բարձացեք, այո, հալելույա, Տեր իմ Աստված, քանի բոլորը այստեղ են, Տեր, ես օրնում եմ ամեն մեկին, Տեր, ես հրճակում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի քո հարության կյանքը գա ամեն մեկի մեջ, Տեր, հրճակում ենք Հիսուսի անունով, որպեսզի
հարություն առնեն, Տեր Աստված, մարդկանց սրտերը, մարդկանց հոգիները, Տեր, այն ինչ որ մեռել է, Տեր, որը քեզանից է, Տեր, Հիսուսի անունով աղոթում եմ, որ հարություն առնի, թող հարություն առնեն, Տեր Աստված, ճշմարիտ հարաբերությունները, թող հարություն առնի, Տեր, քեզանից տրված ամեն խոստմունքը, Տեր, ամեն մարգարեությունը մարդկանց կյանքերում, ես օրհնությունները դեմ հրճակում այս եկեղեցու վրա, նրանց ընտանիքների վրա, նրանց գործերի վրա, նրանց ծառայությունների վրա, Տեր իմ Աստված, թող կյանքերը փոխվեն, ես աղոթում եմ նորոգված մտքեր, ես աղոթում եմ, որպեսզի լինեն, Տեր, կերպարանափոխված անձեր, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, թող քո արքայությունը, Տեր, հաստատվի այս քաղաքում, ես եւ այս քաղաքի միջով, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, թող Հոր Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը լինի մեր բոլորի հետ, Քրիստոս հարյավ իմ ըրելոց։